Ամեն տարի մարտի 23-ին աշխարհը նշում է օթերութաբանության համաշխարհային օրը։ Արդեն 73 տարի այս օրը նշում են համաշխարհային օթերութաբանական կազմակերպության անդամ բոլոր երկրները։ Օրն ամեն տարի ունենում է իր խորհուրդն ու կարգախոսը։ Այդ կերպ նաև ընդգծում տարվա առաջնային խնդիրներն ու միտումները։ 2024-ին առաջադրվել է կլիմայական փոփոխությունների առաջնագծում եզրույթը։ Մարդկությանն այս կերպ նորից կոչ է արվում միանալ գլոբալ տաքացման դեմ պայքարին, օգնել հատկապես բնական տարերքների կիզակետում հայտնված բնակիչներին։ Կլիմայական վայրի վերումներն անխուսափելի են և դրանք հաճախ ունենում են ավերիչ հետևանքներ։ Օթերութաբանությունը, որպես երիտասարդ և զարգացող գիտություն, հիմա արդեն կարողանում է բացահայտել մոտալուտ գրեթե բոլոր մթնոլորտային գրոհները։ Կանխատեսումներն անցյալում մոտ 150 տարի առաջ ունեին ավելի նվազ ճշգրտություն, քանի որ խրթին էին դրանց փոխանցման ճանապարհները։ Դրանք մարդկանց հասնում էին նամակագրությամբ ու հաճախ դառնում ժամանակավրեպ։ Հիմա գերզարգացած տեխնոաշխարհում մոլորակի տարբեր օթերութաբանական կայաններից եղանակային ինֆորմացիան թարմացվում է ամեն 3 ժամը 1։ Իրականացվող սինքրոն դիտարկումներից հետո ճշգրիտ ինֆորմացիան փոխանցվում է բոլորին։ Եղանակը շատ ավելի ոչ կանոնավոր կերպով է, որովհետև շատ բազմաթիվ պարամետրերից է կախված։ Չգիտեմ, ապագայում, եթե հնարավոր լինի իսկապես համակարգչային հզոր մեթոդներ օգտագործել և, ասենք, մթնոլորտի յուրաքանչյուր մոլեկուլ մոդելավորել։ Այսօր օթերևութաբանությունն ունի կենսական նշանակություն։ Այն փրկում է կյանքեր, էականորեն կրճատում է նաև նյութական վնասը։ Վերջին կեսդարի ընթացքում այս գիտությունը նկատելի կատարելագործվել է։ Այն կարողանում է իրականացնել ոչ միայն եղանակային տասնորյա դիտարկում, այլ նաև ուսումնասիրել ավելի տևական երևույթներ, ինչպիսիք են կլիմայական երկու շարժիչ ֆենոմենները, Էլ-Նինյոն և Լա-Նինյան, ջերմային անոմալիաները, երաշտը, մթնոլորտային ճակատները վաղ փուլերում, երկրի մթնոլորտը, օվկիանոսի անհանգստությունները ջերմուցային գազերի կուտակման հետևանքով և նմանատիպ դրսևորումների մի ամբողջ շարք։ Իդեպ օթերութաբանական ռազմական լեքսիկան, ճակատներ, կարմիր աստիճան, սառը գոտի, օդային զանգվածներ, ցիկլոնային հարված, ներխուժում, նահանջ ամենևին էլ պատահական չէ։ Այն սկիզբ է առել ռազմածովային գործողություններից, քանի որ կանխատեսումներն ամենից շատ պետք են եղել մարտերի և հատկապես առաջին աշխարհամարտի ժամանակ։ Ավելին, 19-րդ դարասկզբին օթերութաբանության ակունքներում կանգնած են եղել հայտնի գիտնական ծովակալ Ռոբերտ Ֆիցրոյը և գերմանացի գիտնականներ Հենրիխ Դովեն և Հենրիխ Բրանդեսը։ Նրանք առաջինն են քարտեզագրել եղանակային դիտարկումները։ Ակտիվորեն այլ գիտությունների հետ համագործակցելուց բացի, ոլորտում զարգանում են ուսումնասիրության նոր ճյուղեր ևս, օրինակ՝ տիեզերական եղանակը։ Տիեզերական գործոնների ազդեցությունը երկրի եղանակի վրա։ Դա կոչվում է space weather։ Ամենաշատը արեգակի ակտիվությունը լուսնի հետ կապված են, այլ տիեզերական մարմինների տեզերքից կատարված դիտումները թույլ են տալիս մեզ գոնե հնարավորինչափ լավ ուսումնասիրել ամպերի, օդային շերտերի շարժումները, ջերմաստիճանները որոշել տարբեր մեթոդներով, տարբեր խորություններում, այսինքն տարբեր բարձրություններում մթնոլորտի։ Եվ դա իհարկե օգնում է, որ հասկանանք, ինչպիսի շարժումներ են կանխատեսում։ Համաշխարհային օթերութաբանական կազմակերպությունն ահազանգում է։ Առաջիկա 5 տարվա ընթացքում 66% հավանականություն կա, որ երկրում գլոբալ միջին տարեկան ջերմաստիճանը նախաարդյունաբերական մակարդակից բարձր կլինի ավելի քան 1.5 աստիճան։ Հնարավոր աղետներից էլ կարող են փրկել որակյալ կանխատեսումները։ Այս գործընթացին կարող է օգնել նաև տվյալագիտությունը։ Կա տվյալների համաշխարհային համակարգ, World Data System, որտեղ հավաքվում են բոլոր գիտությունների տվյալները և կարող են փոխադարձ օգտակար լինել մեկը մյուսի համար։ Օրինակ, աստղագետները ժամանակին, երբ որ դիտումներ էին կատարում, գրառում էին տվյալ գիշերվա եղանակային պայմանները։ Եվ դա հսկայական վիճակագրություն է կուտակվել տարիների տասնամյակների ընթացքում։ Բնությունն ուսումնասիրել ու եղանակը կանխատեսել մարդիկ փորձել են միշտ։ Նախնական հաջողությունն արձանագրվել է 17-րդ դարում առաջին բարոմետրի ստեղծման շնորհիվ։ Լիլի Հովեր, ժամը լրատվական։